Գաղտնիքը, որ Հայաստանը ներկայացնող ցանկացած մարզի քաղաք նախագահ Գագիկ Ծառուկյանի ամենօրյա ուշադրության կենտրոնում է։ Հայրենական սպորտի ղեկավարը մեր մարզիկներին ոգևորում ու աջակցում է ինչպես մարզումների ընթացքում, այնպես էլ հաղթանակներից հետո, եւ բոլորովին էլ պատահական չէ, որ ամշամարտի աշխարհի առաջնությունում Հայաստանի համար բրոնզե մեդալներ նվաճած ազատ ոճային ըմբիշներ Լևան Բերյանիձեին եւ Գյորգի Կետոևին առաջինը հանդիպում ու շնորհավորում է հենց Գագիկ Ծառուկյանը։ Ողջունելով մեր ըմբիշներին քաղաք նախագահը նշում է, որ հավատում է նրանց հաջողությանը։ Ես այսօր եկել եմ այստեղ ձեզ շնորհավորելու եւ շնորհակալություն հայտնելու ձեր հաղթանակների համար։ Մենք մեծ սպասելիքներ ունեինք ձեզանից, ճիշտ է, ոսկե մեդալ ենք ակնկալում, սակայն երկու բրոնզն էլ լավ արդյունք է։ Ամենակարևորը ձեռքբերումների վրա կանգ չառնելն է, դուք իսկապես ոսկի նվաճելու մեծ շանսեր ունեք, դրա համար պետք է քրտնաջան աշխատել ու ավելի շատ պարապել։ Իսկ ես իմ կողմից, ինչպես միշտ, պատրաստ եմ անել առավելագույնը եւ յուրաքանչյուր հարցում լինել ձեր թիկունքին։ Գիտեք, որ ես մեր մարզիկների ու մարզաշխարհի համար ոչինչ չեմ խնայում եւ ստեղծել եմ այնպիսի պայմաններ, որոնց աշխարհի որևէ այլ երկրում չեք հանդիպի։ Ինձ համար ամենակարևորը, որ դուք ոչնչի կարիք չունենաք եւ մտածեք միայն լիարժեք մարզվելու մասին։ Եվս մեկ անգամ շնորհավորում եմ ձեզ եւ շնորհակալություն հայտնում մեր ազգին ու պետությանը հաղթանակներ նվիրելու համար։ Առաջիկայում ես նաեւ կպարգևատրեմ ձեզ։ Գիտեք, որ ես ոչ ոքի առանց գնահատանքի չեմ թողնում։ Հաուկ նախագահը նաև զրուցեց հավաքականի մարզչական շտաբի հետ, հայրենական սպորտի ղեկավարը բարձր գնահատեց հավաքականի մարզչի պաշտոնակատար Հաբետնյա Կուրինյանի աշխատանքը։ Ապրեի շնորհավորում եմ, որ առաջին քայլեր արդյունավետ եղան, ասում բոլոր պայմանները կան։ Այն պետք է հետևողական լինենք։ Միասին համարյա ամեն ինչ իր տեղում, ամեն մնումը տեղը դրենք, կազմակերպենք, մասնակցենք, մեդալները բերենք, այդ հաղթանակի բերքը վայելենք։ Շնորհակալություն հայտնելով ուշադրության համար մարզիկներն ու մարզիչները նշում են, որ այս նվաճումները թիմային աշխատանքի արդյունք են, իսկ այդտեղ անուրանալի է Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի դերը։ Ոչ միայն ես, այլև բոլոր մարզիկներն են զգում, թե Հաուկն ու հատկապես Գագիկ Ծառուկյանը ինչպիսի մեծ աշխատանք են կատարում հայկական սպորտի համար։ Դուք ինքներդ տեսնում եք, թե նա ինչպիսի մարզաբազա է կառուցել հայկական սպորտի համար։ Այսպիսի մարզակառույց շատ քիչ երկրներում կան, ու շատ քիչ մարզիկներ հնարավորություն ունեն այսպիսի պայմաններում մարզվելու։ Ես մեր ըմբիշների անունից շնորհակալություն եմ հայտնում Գագիկ Ծառուկյանին։ Այս ամենից հետո մեզ մնում է միայն մարզվել ու հաջողության հասնել։ Նախ առաջին հերթին շնորհակալ ենք ձեր ընդունելության համար։ Մարզիկներին ոգևորում է նման ուշադրությունը, իմ նվաճումը նաև Հայաստանինն է։ Նույնիսկ անզեն աչքով երևում է, որ այսօր Հայաստանում կան բոլոր պայմանները հաջողության հասնելու համար։ Շնորհակալ եմ Հաուկ նախագահին մարզիկներիս համար նման պայմաններ ստեղծելու համար։ Մենք միշտ զգացել ենք իրանց ուժը, իրանց աջակցությունը։ Երկար տարիներ, ես ինչ հիշում եմ, այդ աջակցությունը դա եղել է մեզ։ Շատ կարևոր է, որ մենք այսօր արժանանում ենք այս ուշադրությանը, որ մարզիկները, ինչու՞ չէ, ոչ միայն մարզիկները, նաև մարզիչները, թե հավաքականի, թե մարզադպրոցների, բոլոր մարզիչներն էլ իրանց աշխատանքի համար խրախուսում են, դա շատ լավ է ու դա ստիմուլ է, որ իրանք ավելի լավ աշխատեն։ Իրոք մեր մարզիկները աշխարհի առաջնությանը մասնակցեցին շատ լավ։ Սկզբից ուրախացանք ունենալ առօմյական ամբշամարտիկներով, ովքեր մեր համար նվաճեցին ոսկե մեդալներ, որից հետո շարունակվեց ազատ ոճայիններով, նրանք էլ մեզ պարգևեցին բրոնզե մեդալներ։ Հաուկ նախագահ պարոն Ծառուկյանի դերը մարզիկների հաղթանակներում, հաղթանակների առումով շատ մեծ է, նա աջակցում է մարզիկներին և ֆինանսապես, և ամեն վարկյան նրանց կողքին է, նրանց թիկունքին է, մարզիկները ավելի վստահ, ավելի բարձր տրամադրությամբ են մեկնում մրցումների և մասնակցում մրցումներին։ Վերջում ավանդույթ դարձած չեմպիոնական լուսանկարներ Կետոևն ու Բերյանիձեն խոստանում են, որ շարունակելու են հաղթանակներ պարգևել հայկական սպորտին։ Արամ Մանուկյան, Հովհաննես Քյուրչյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։